Հայաստանի անվտանգության կարևոր երաշխիքը ժողովրդավարությունն է եւ մենք ակնկալում ենք արևմուտքի երկրների աջակցությունը ժողովրդավարությունն առավել դիմակայուն դարձնելու գործում, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Լիտվա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Ռայմունդաս Լոպատայի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Զրույցի առանցքում են եղել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով տեղահանված հայերին առնչվող խնդիրները, Լիտվայի կառավարության կողմից Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին տրամադրված մարդասիրական աջակցությունը։ Ալեն Սիմոնյանը ընդգծել է, որ Հայաստանը շարունակում է հավատարիմ մնալ խաղաղության հասնելու օրակարգին, որի կարևոր մասն է կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագիծը, որպես տարածաշրջանում խաղաղության հաստատման և տնտեսական կապերի խթանման գործիք։ Ազգային ժողովի նախագահը երախտագիտություն է հայտնել հայ-ադրբեջանական սահմանին և Եվրամիության երկրաժամկետ դիտորդական առաքելության տեղակայման հարցում Լիտվայի անմիջական մասնակցության համար։ Հանդիպմանը անդրադարձ է եղել երկկողմ, ինչպես նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների խորացմանը վերաբերող հարցերի։